Մտածում ես ինչ կլիներ, եթե Արմանը ժամանակին չհայտնվեր։ Ոչ մի բան էլ չէր լինի, ինքը ինձ ոչ մի բան չէր կարա աներ։ Հա, երևի ես եմ նույնիսկ սպանել։ Ինքը շատ շուտով պատժվելու է իր արածի համար։ Այդ դու ես տենց որոշել, թե քննիչն է խոսք տվել, որ այսօր էլի մոտն էիր գնացել։ Հա ու գնացել էի, որովհետև տենց էր պետք, որովհետև ես պիտի իմ բողոքները ներկայացնեի, որ իրան պատժեին, էլի։ Անգել, քեզ ինչ էի ասել, որ դու չխառնվես ու թողես, որ ոստիկանությունը դրանով զբաղվի։ Եթե ես չգնամ ոստիկանություն, ինքը անպատիժ կմնա, իսկ ես չեմ ուզում, որ Նոյին սպանողը անպատիժ մնա, Հենրի։ Դու ստիպում ես, որ ես էլ ես ամեն ինչի մեջ խառնվեմ։ Հակառակը, ես ուզում եմ, որ դու ոչ մի բանի մեջ չխառնվես, որ քո կյանքը վտանգված չլինի։ Այսինքն, որ քո կյանքը վտանգված է, այդ ոչինչ։ Լսի, ուրեմն ինչ եմ ասում։ Կամ դու հետ ես կանգնում, կամ ես եմ դրան սպանելու։ Հենրի, էլ տենց բան չասես, երբեք։ Ստիպում ես, որ ասեմ, Անգել։ Հիմա նստի ավտոն, քեզ տուն տանեմ։